Ինչու այցելել Շիրակի մարզը ու հատկապես Գյումրի։ Ինչ կարող է զբոսաշրջիկը տեսնել այս քաղաքում հայտնի ճարտարապետական կառույցներից ու թանգարաններից բացի, եւ որքանով են մասնավոր հատվածի առաջարկած նորությունները նպաստում զբոսաշրջային հետաքրքրության պահպանմանը։ Այցելուների թվի աճի ու նվազման միտումները տարբեր գործոններով ու ցուցանիշներով են գնահատում ոլորտում տարիներով փորձ ունեցողները եւ պատասխանատու կառույցները։ Եթե ըստ թվերի հետ համեմատենք, մենք կարող ենք ասել, որ նախորդ տարվա 25 թվականին եղել է ընդհանուր հոսքը եւ վայրեջքը եւ մեկնումը ընդհանուր 138,000 մոտ։ Պետք է քաղաքացի կամ տարբեր երկրի ներկայացուցիչներ օգտվել են տվյալ ծառայություններից։ Մեզ համար ելակետային է համայնքապատական թանգարանների ցուցիչները, որոնք համեմատությամբ 2023-24-25 թվականների այդպիսի ահռելի տատանում եւ նվազման ցուցիչներ չկան։ Կան տատանումներ, մի թանգարանի պարագայում ավել է, մյուսի դեպքում չնչին պակաս է։ Այս տվյալները սակայն հստակ պատկեր չեն ու չեն տարանջատում, թե այցելուներից քանիսն են զբոսաշրջիկ, քանիսն են գիշերակաց ունենում կամ քանիսն է պարզապես տարանցիկով հայտնվում Հայաստանում։ Շիրակի մարզում զբոսաշրջային հոսքերի ակտիվություն կամ հակառակ ցուցիչ է համարվում նաև սպասարկման ոլորտի դիտարկումները։ Հյուրանոցային եւ հյուրատնային բիզնեսի մարդիկ պատկերը մտահոգիչ են համարում։ Մենք նվազում ունենք, աճ չունենք, կա տուրիզմը, եթե ինչպես գիտեք, շատ զգայուն ոլորտ է, ցանկացած փոքր ցենտրում, դա քաղաքական է, աշխարհագրական է կամ էկոլոգիական է, անմիջապես ազդում է։ Նույնիսկ եթե ջրհեղեղը ոչ թե Հայաստանում է, այլ Վրաստանում, ապա մեր ռեգիոնում մենք անմիջապես զգում ենք այդ հարցը։ Ես գտնում եմ, որ մենք ինքնահոս վիճակի մեջ ենք։ Բաներ արվում են, իհարկե, բայց երբ որ չկա ռազմավարական հեռու տեսլական չկա, 5 տարի հետո 10-15 տարի որտեղ ենք ուզում լինել, ինչ ունենանք, ինչպես հյուրընկալենք, ում բերենք, ինչպես բերենք, ունենք են ինչ որ ունենք։ Գյումրին դեռ կարողանում է զբոսաշրջիկներին ու ավելի շատ ներքին տուրայցերի հաշվին գրավել թանգարաններով, ճարտարապետությամբ ու սպասարկման օբյեկտներով, իսկ դեպի գյուղական վայրեր հոսքերի ձևավորումը շարունակում է մեծ խնդիր մնալ։ Մարզի հյուսիսային հատվածը մեծ զբոսաշրջային ներուժ ունի, բայց օգտագործելու մեխանիզմներ չունի։ Այստեղ շատ լուրջ խնդիր կա, եթե մենք ասում ենք զբոսաշրջիկ տանել որևէ տեղ, եթե տեղի բնակիչը ինքը իր տեղի հետ երջանիկ չի զգում, այդտեղ բացառված է, որ զբոսաշրջիկ հնարավոր լինի տանել, կարելի է զոռով տանել ինչ-որ ձևով, բայց ինքը բոլոր ավտոմատիկ, որ իրանք կուզենան անպայման գնալ ու հասցնեն։ Աշոտսկի տարածաշրջանը, Համասայի տարածաշրջանը, հրաշք, ճգնախ բնություն, գետեր, արվակներ, հանքային ջրի աղբյուրներ, Արտի լիճը, Թշկանը, Ղարախաչը ունենք, հրաշք, մարդիկ չգիտեն այդ տեղերի մասին։ Այս մոտ երևի Հայաստանի 1/6-ն է, հենց մոտավորապես շատ, ու այդ ռեսուրսը չի օգտագործվում։ Նոր գաղափարներ ու առաջարկներ միշտ կան, բայց կարևոր նախապայմաններից մեկը ներդրումները չկան։ Ոլորտում զբաղվածները մատնանշում են պետություն, համայնք, մասնավոր հատված համագործակցության ոչ համակարգային բնույթը։ Ոլորտը հնարավոր չէ զարգացնել մեկ անհատի, բիզնեսի կամ կառույցի ջանքերով։ Գյումրիում ներդրողները, ովքեր նույնիսկ փորձում են սկսել ինչ-որ բան, հետո հանդիպում են շատ մեծ արգելքների։ Ոչ միտեղ 4 կամ 5 գերատեսչությունների հետ իրենք շփվեն, ու եթե որևէ մի գերատեսչություն ասի, գիտեք ինչ ես քարը այսպես տրվի, կամ չի կարելի այդպես տրվել, նորից հետ կա, նորից այդ բան, ես ասեմ շատ ինվեստորների հետ զրուցել եմ, սկսել են, ոգևորվել են, հետո հիասթափվել, գնացել են։ Ներդրումների հատվածը շատ զգայուն է, որտեղ մի քանի փաստերի հետ է կապված, որտեղ սկսվում է նախ ներդրում իրականացնելու համար որոշակի բարենպաստ միջավայր պետք է ապահովի, իսկ բարենպաստ միջավայր ապահովելու համար համապատասխան բոլոր կառույցները պետք է համապատասխան եւ թղթային եւ նախագծային լուծումները պետք է ապահովեն։ Հողային փաստաթղթային քաշքշուկների փաստացի օրինակը Գյումրիի բացառիկ այցեքարտ համարվող Վառեմ Մարեմի հայտնի պատշգամբն է իր ճարտարապետական նշանակության շենքով։ Մասնավոր ներդրողի շինարարությունը դադարեցված է, իսկ Կինոյի քաղաքի հանրահռչակ պատշգամբը քանդված։ Թե ինչու, ինչպես եւ ում թույլտվությամբ է այն քանդվել, ով է վերահսկել գործընթացը եւ ինչ ճակատագիր է սպասվում կառույցին, այս հարցերի շուրջ տեղական ու մարզային իշխանության ներկայացուցիչները որևէ ասելիք չունեին։ Երկուսն էլ որևէ տեղեկատվության չէին տիրապետում։ Փոխարենը այցելուների հոսքերի կարևոր ցուցիչ համարեցին քաղաքում անցկացվող փառատոներն ու մշակութային մյուս միջոցառումները։
Տեղեկատվություն չեմ տնօրինում, որ հստակ ասեմ, որ process-ում որ գնում է գտնվում։ Դրանք դուրս են մշակույթի եւ երիտասարդության հարցերի բաժնի եւ լիազորությունների եւ պարտականությունների շրջանից եւ ճիշտ չեմ համարում ունեցած ինֆորմացիայի մակարդակում միայն պատասխանել այդ հարցերին։ Վարեմ Մարեմի պատշգամբը վերականգնված քաղաքին վերադարձնելու պատմական շենքի պահպանության խնդիրները մի առանձին ու հրատապ թեմաներ են, որոնց շուրջ նախատեսվում է լայն քննարկում կազմակերպել իրավասու գերատեսչությունների ներկայացուցիչների հետ։ Հասմիկ Թումասյան, Հարություն Չակմիշյան, Հորիզոն։